ուզում եմ խնդրել հասարակական կարգի պահպանության ծառայությանը, Աջափնյակ վարչական շրջանի ղեկավարին, բալետային փառատոնի օրերին, դրանից առաջ սկսել աշխատանքներ տվյալ հատվածում ձորում գտնվող ռեստորանների հետ, որպեսզի Բոլշոյ թատրոնի ներկայացման ժամանակ նաև բարձրաձայն կլկլոցները չլսենք այդ հարթակից։ Ցանկալի է, որ մի փոքր այդ օրերին բոլորը իրենց, այսպես ասած, համեստ չափի մեջ լինեն, որովհետև շատ կարևոր միջոցառումներ են քաղաքում և խնդրում եմ համապատասխան աշխատանքներ տանել։ Եվ նաև մենք ունենք մի քանի ավագանու նիստի ժամանակ բարձրաձայնված հարցեր, մասնավորապես ասֆալտապատման վերաբերյալ, պարոն Մկրտչյան, ներքին Շենգավիթում էր, ճիշտ եմ հիշում։ Այո, պարոն քաղաքապետ, ներքին Շենգավիթում 6-րդ փողոցի մի մասը, այսինքն այն փողոցները, որոնք որ տրանսպորտի համար, քաղաքային տրանսպորտի երթևեկելի հատվածներ, դրանք փոսային աշխատանքները ասֆալտապատման իրականացվել են, իսկ այն հատվածը, որը որ նշվել էր, ըստ իս ընդհանուր վերանորոգման կարիք ունի փողոցը եւ այն ցանկը, որը որ քաղաքապետարանից մեր գործընկերներն ուզել են, շինբարեկարգման վարչություն արդեն ուղարկվել են։ Այսինքն դեռ այն ժամանակ, երբ որ ցուցակը ուզել էին, այդ ցուցակի մեջ ներառված է եղել նաև 6-րդ փողոցը։ Շատ լավ, փոսալցման աշխատանքները արդեն ավարտվել են այն հատվածներում, որտեղ որ երթևեկելի է հանրային տրանսպորտի համար։ Այո։ Շատ լավ։ Այս ձեր ասած ցանկը այս 12 փողոցներն են։ Այս Հովսեփյան փողոց, Շենգավիթ 5-րդ փողոց, 3-րդ փողոց, 6-րդ փողոց։ Մենք ունենք էլի նաև 6-րդ փողոցը նշված, որ շատ լավ, ընդհանուր ասֆալտապատման կարիք կա։ Շատ լավ։ Բայց դե չեմ բացառում, պարոն քաղաքապետ, որ ժամանակ առ ժամանակ միգուցե փոքր փոսերը ավելի մեծ դառնան, ինչի համար եմ սա ասում, այնպես չստացվի, որ մի փոս պայմանականորեն լինի ու ասեմ, որ այդպես է քաղաքում փոս կա։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ։ Վերահսկողության վարչության պատասխանները Տիկին Գևորգյան, անկեղծ ասած, ես ավագանու անդամի հետ համաձայն եմ։ Պարոն Որևէ գաղտնի ինֆորմացիա չէր խնդրում մարդը, ինձ թվում է նորմալ բաներ էր ուզում եւ խնդրում եմ այնպես անել, Տիկին Գևորգյան, որ նմանատիպ հարցեր չբարձրաձայնվեն ավագանու նիստերի դահլիճում։ Շատ լավ, նորից գրություն ուղարկվել է, ի լրումն դրա արդեն ավելի լայն բանով կուղարկվի։ Շատ լավ, շնորհակալ եմ այսքանը։